Արտաքին գործերի նախարարն այստեղ ասում է, որ Արցախի կարգավիճակի հարցը պետք է լուծվի Մինսկի խմբի համանախագահությամբ, այո, շատ կարևոր արձանագրում է։ Միևնույն ժամանակ այսօր Անվտանգության խորհրդի քարտուղարը իր հարցազրույցներից մեկում, երբ իրեն հարց են ուղղում, արդյոք կարգավիճակի հետ կապված հայկական կողմը ունի կարմիր գիծ, ասում է ոչ, չունենք կարմիր գիծ, եւ կարգավիճակի հարցը առանց սահմանափակումների։ Այսինքն ինչ է ուզեցել ասել վերջինս, որ կարող է նույնիսկ ենթադրելի լինի հայկական կողմի համար, որ Արցախը կարող է որևէ կարգավիճակով լինել Ադրբեջանի կազմում, եւ այս առումով ես ուզում եմ, որ դուք այս ամբիոնից շատ հստակ արձանագրեք, որ Արցախի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում լինել չի կարող։ Եվ միանգամից երկրորդ հարցը, քանի դեռ ժամանակ ունեմ, Մինսկի խմբի համանախագահությունը խիստ էական ֆորմատ է հայկական կողմի համար, միևնույն ժամանակ հատկապես պատերազմից հետո թուրքական կամ պաշտոնական Անկարան, նաև Ադրբեջանը անընդհատ խոսում են 6-ի ֆորմատի մասին, 3+3 ֆորմատի մասին, այսօր Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը ըստ էության իր աջակցությունն է հայտնել այդ ֆորմատին։ Ես ուզում եմ հասկանալ հայկական կողմը ընդհանուր առմամբ ընդհանրապես ինչպիսի վերաբերմունք ունի այս ձևաչափին։ Տիկին Գրիգորյան, մինչև պատասխան ձեր հարցին, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ դուք սխալվում եք, որպես նիստի վարող իմ պարտականությունն է ապահովել նիստի բնականոն ընթացքը, եւ այո, ես եմ որոշում, որ որոշ բառեր, հիմա կոնկրետ խոսքը պարոն Մանուկյանի մասին չեն կարող կիրառվել այս դահլիճում, եւ դա նորմալ է, հակառակ դեպքում կարող են տարբեր տեսակի ողջույններ, ինչպես ձեր թիմում սիրում են, հնչել, այնպես որ շարունակենք։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, այսօր մեր հարգելի ընդդիմադիրները մի քանի անգամ հիշատակեցին Լիտվայում իմ ունեցած հանդիպումը հայ համայնքի ներկայացուցիչների հետ, այնտեղ նշած մի քանի հայտարարություններ մեջ բերեցին, բայց հարց չասեց, այդ ինչի եք ասել, որ բանակցային գործընթացը fake գործընթաց է եղել։ Բանակցային գործընթացը fake գործընթաց եմ անվանել այն պատճառով, որ ինչպես հայտնել եմ նաև Արագածոտնի մարզի գյուղերից մեկում, բանակցային ամբողջ գործընթացը, որի վրա այնքան հղում եք անում, եղել է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում թողելու վերաբերյալ։ Հիմա ես կհիմնավորեմ, չնայած այս դահլիճից էլի եմ դրան անդրադարձել։ 1998 թվականից Լեռնային Ղարաբաղը դուրս է թողնվել բանակցային սեղանից, փաստ առաջին։ 1999 թվականին Հայաստանի Հանրապետությունը ընդունել է կոնսենսուսի շրջանակներում Եվրոպայում անվտանգության խարտիան Հայաստանի Հանրապետությունը կողմ է քվեարկել, որտեղ ասվում է հետևյալը. Մարդու իրավունքների, ներառյալ ազգային փոքրամասնություններին պատկանող անձանց իրավունքների նկատմամբ լիարժեք հարգանքը, բացի այն բանից, որ դա ինքնին նպատակ է, չպետք է խաթարի, այլ պիտի ընդհակառակը ամրապնդի տարածքային ամբողջականությունը ու ինքնիշխանությունը։ Ինքնավարության տարբեր հայեցակարգեր, ինչպես նաև վերոհիշյալ փաստաթղթերում նշված այլ մոտեցումներ, որոնք համապատասխանում են ԵԱՀԿ սկզբունքներին, ազգային փոքրամասնությունների էթնիկ, լեզվական եւ կրոնական ինքնության պաշտպանության եւ խթանման միջոցներ են գոյություն ունեցող պետության ներսում։ Հաջորդը, երբ որ այդ նույն 99 թվականից հետո 2000-ականներին Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման համատեքստում քննարկել է տարածքների փոխանակման բանաձևը լրջորեն եւ առաջարկել է, որ Մեղրի շրջանը հանձնի Ղարաբաղը ստանալու դիմաց, սրանով ամբողջացել է, որ Հայաստանի Հանրապետությունը 3 քայլանի գործողությամբ Լեռնային Ղարաբաղը ճանաչել է որպես Ադրբեջանի մաս։ Սա է պատճառը, որ ես այդ բանակցային գործընթացը անվանել եմ fake, որովհետև այս նույն իշխանության ներկայացուցիչները այսօր նույն համոզվածությամբ ասում են, որ այսպես պետքա լիներ, այդ ամեն ինչը բլեֆ է, չի եղել այդպիսի բան։
Չի եղել այդպիսի բան։ Եվ երբ որ Ադրբեջանը եւ մյուսները ասում էին, որ տարածքային ամբողջականության սկզբունք եւ ինքնորոշման սկզբունք դրանք մեկը մյուսին չեն հակասում, եւ Ադրբեջանն ասում էր, որ ինքնորոշման սկզբունքի շրջանակներում, այսինքն դա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնորոշվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, դա ասում էր հիմնվելով 1998-99 թվականին Հայաստանի արտաքին քաղաքականության եւ կառավարության արած գործողությունների վրա։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, որ այդ գործողությունները ոչ թե տեսական են, այլ դրանք ապացուցելի են։ Ինչ վերաբերվում է 3 գումարած 3 կամ այլ ֆորմատներին, Հայաստանի Հանրապետությունը պետք է նախ հասկանա դրանք ինչ ֆորմատներ են, ինչ նպատակով են դրանք իրագործվում, ինչ պայմաններում են գործելու, ինչ սկզբունքներով է գործելու եւ բազմաթիվ այլ մանրամասներ, որպեսզի հստակ դիրքորոշում արտահայտի դրա վերաբերյալ։ Համեցեք Տիկին Գրիգորյան, Ես հիմա նույնիսկ վարանում եմ խորամուխ լինել բանակցային գործընթացի առանձնահատկություններում եւ փորձեմ ձեզ ընդդիմանալ, հստակ նշելով, որ դուք էլ բանակցային գործընթացը 18 թվականից ի վեր շարունակել եք Մինսկի խմբի համանախագահությամբ, որը ունեցել է 3 հիմնական հենք, որոնցից մեկը եղել է ազգերի ինքնորոշման իրավունքը, եւ մենք հենց այս սկզբունքի հիման վրա ենք վարել բանակցությունները։ Եթե դուք ուզում եք ասել, որ 3 տարի շարունակ դուք էլ եք ֆեյքային բանակցություններ վարել, դա ձեր խնդիրն էր, բայց իմ հարցը հետեւյալն է. այսօր կառավարությունը ինչպիսի դիրքորոշում ունի։ Ես ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի խոսքերն եմ մեջ բերում, որն ասում է կարգավիճակի առումով սահմանափակում չունենք։ Հիմա ասում եմ ձեր դիրքորոշումը որն է։ Դուք ասում եք երկար տարիներ բանակցել ենք, ըստ էության Ադրբեջանի կազմում Արցախը թողնելու վերաբերյալ։ Հիմա այսինքն դուք սա ասում եք նորից մեղքը բարթելով նախկիների վրա, որ եթե նման քայլի գնաք, ապա մեղավոր են նախկիները, որ տարիներ շարունակ սա են բանակցել։ Ըստ էության պատասխանեք, հիմա անկախ նրանից տարիներ շարունակ ինչ է բանակցվել, ով ինչ է ասել, ձեր դիրքորոշումը որն է, կարող եք հայտարարել, որ Արցախի որևէ կարգավիճակ չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Միանշանակ խնդրում եմ սա ասեք։ Ես գիտեք շատ շնորհակալ եմ ձեր այս հարցի երկրորդ հատվածի համար, որտեղ դուք ինձ հնարավորություն եք տալիս ավելի մանրամասն բարձրաբանել։ Այդ դրա համար է, որ ես ասել եմ զրոյական կետից է պետք սկսել բանակցային գործընթացը։ Այդ դրա համար է, որ ես ասել եմ հարգելի գործընկերներ, հարգելի համանախագահողներ, հարգելի միջազգային հանրություն, եկեք պարզաբանենք մադրիդյան սկզբունքները ինչ են նշանակում։ Արդյոք այս մադրիդյան սկզբունքներով կա ուղի ճանապարհ, որով Լեռնային Ղարաբաղը կարող է ստանալ կարգավիճակ Ադրբեջանի կազմից դուրս։ Եվ մեր այսօրվա դիրքորոշումները դուք տեսեք Լիտվայի իմ ելույթը լսել եք, ՄԱԿ-ի ամբիոնից իմ ելույթը չեք լսել, լսեք, կառավարության ծրագրում հստակ գրված է եւ Ղարաբաղի կարգավիճակի հարցը եւ ինքնորոշման հարցը եւ Հայաստանի կառավարության դիրքորոշումն այն է, որ մենք պետք է առավելագույնս անենք այդ հարցում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները պաշտպանելու համար, բայց ես ուզում եմ ասել, որ այդ գործընթացում նաև պետքա, գիտեք ինչ, ի վերջո կներեք, կենաց ասելով չի։ Այդ գործընթացում մենք սահմանափակված ենք այն փաստաթղթերով եւ գործողություններով, որը ձեր քաղաքական ուժի ղեկավարի քվեարկությամբ ընդունվել է Հայաստանի Հանրապետության կողմից որպես միջազգային հարաբերությունների ընդունելի կանոն։ Մենք դրանով սահմանափակված ենք։ Շնորհակալ եմ եւ կփորձենք ամեն ինչ կանենք, որ այդ սահմանափակումները հաղթահարենք։